Պետք է։ Թող բանը անվճար էլի, ավելի լավ է իրանց համար։ Վճարում են, չէ՞ հիմա։ Չէ՞ վճարի։ Եթե այդ անապահով ընտանիքների հարցը վերաբերում է բոլոր, ոչ միայն Ղարաբաղից եկածներին, այլ բոլոր անապահով ընտանիքներին, ապա այո, դրական եմ ընկալում։ Այո։ Այո, այո։ Ճիշտը դա կլինի, որ անապահով մարդկանց հնարավորություն տաք ապրեն։ Վատ չէր լինի։ Կուզենայի տենց էլ լիներ, եթե շատ ապահով են։ Конечно։ Պետք է։ Конечно, շուտվանից պետք է դա լինի։ Շատ է պետք։ Երկուսս էլ երկրորդ կարգի հաշմանդամ ենք, ու ամեն ամիս թոշակը դաժե չի հերիքում։ Իհարկե, պետք է անվճար լինի։ Բա ում համար է այդ անվճարությունը։ Հենց անապահով ընտանիքների։ Իհարկե, կուզեի, որ այդպես լիներ։